Ազգային անվտանգության ծառայությունից նոր օպերատիվ տվյալներ են ստացվել ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչություն։ Առաջին դեպքով տվյալների իրացումը ոստիկանության Լոռու մարզային վարչության և Ստեփանավանի բաժնի ծառայողների հետ համագործակցված էր։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է, որ Ստեփանավանի թիվ 3 հիմնական դպրոցի տնօրեն Նարա Մկրտչյանը, չարաշահելով պաշտոնյական դիրքը, 2015 թվականի հունվարից մինչ օրս դպրոցի Հավաքարար մի կնոջ ամսական 27,000 դրամ աշխատավարձով ձևակերպել է նաև որպես սեզոնային հնոցապան, իսկ ստացած գումարը վերջինս արձեռն փոխանցել է տնօրենին։ Մկրչյանը այս եղանակով ձևակերպել է ևս 2 կնոջ տարբեր ժամանակահատվածներով, երկուսն էլ աշխատանքի չեն հաճախել, նրանցից մեկը մոտ 2 տարվա աշխատավարձը ընդհանուր 1,743,000 դրամ արձեռն փոխանցել է տնօրենին, իսկ մյուսը ստացել է ընդհանուր առմամբ ավելի քան 700,000 դրամ։ Պաշտոնյական դիրքի օգտագործմամբ զգալի և խոշոր չափի յուրացում կամ պատնում կատարելու վերաբերյալ նախապատրաստված նյութերով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Հաջորդ դեպքով կոռուպցիայի և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցները համագործակցել են ոստիկանության Շիրակի մարզային վարչության և Ախուրյանի բաժնի ծառայողների հետ։ Պարզվել է, որ Հայկավան համայնքի ղեկավար Սամվել Մխոյանը, օգտագործելով պաշտոնյական դիրքը 1999-ից 2017 թվականներին որպես վարորդ է ձևակերպել մի տղամարդու, որն աշխատանքի չի հաճախել, իսկ նրա անվամբ դուրս գրված ընդհանուր 5,800,000 դրամը յուրացվել է։ Այս փաստի արդիվ նույնպես հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։